Անհոր եւ որդու եւ հոգուին Սրբո, ամեն։ Քրիստոս արյավի մարելոս։ Ձեզ եւ մեզ մեծ աղետես։ Ամեն։ Եթե կույլ լինեիք, դուք մեղք չէիք մնա, բայց հիմա ասում եք, թե տեսնում եք, եւ ձեր մեղքը ձեր մեջ հաստատ է մնում։ Մենք ամեն անգամ, երբ Քրիստոսի հարության աղետիս ենք տալիս, մենք շեշտադրում ենք, որ մենք շարունակում ենք հավատարի մնալ Քրիստոսին, որովհետև իր առաքյալն ասում է, եթե չենք հավատում Քրիստոսի հարությանը, իզուր է մեր հավատը։ Իզուր է մեր քարոզությունը, իբրև թե առաքյալներ իրեն են կոչում ասելով, եւ իզուր է նաեւ այն ժողովրդի հավատքը, որը լսել եւ ասում է, որ ինքը քրիստոնե է, եթե չի հավատում Քրիստոսի հարությանը։ Հետևաբար շատ մարդիկ, ովքեր պիտի հավակնան քրիստոնյա կոչվելու, բայց չհավատան Քրիստոսի հարությանը, ուրեմն այսպես թե այնպես այդ կոչվելը անարժեքանում է։ Սուրբ Եկեղեցին որպես կանոն աշխատում է մեծ մասամբ շեշտադրումը դնել հոգևոր փրկության այս աշխարհից դեպի երկնքի արքայություն ճամփորդության եւ խորքում հոգու առավել լինելու մասին քարոզներով հենց ցույց տալի վերջո Քրիստոսի գալու զոհաբերության մեծ ագույն մեր կողմից արձագանքը ըստ իրեն ապրելու։ Հետևաբար այսօր ես պիտի խոսեմ այն բաներից, ինչը որ եկեցին քիչ է խոսում, բայց ինչը որ ամենակարևորն է մեր այսօրվա կյանքում մարդկանց հասկանալու, որտեվ շատ հաճախ ասում են, իսկ եկեղեցին երբ որևէ բան ասում են, միշտ խոսում է հոգևոր բաներից, այսինքն ես ապրում եմ աշխարհի մեջ, ինչպիսին կարող է լինել այդ հոգևոր բաներից բխող եզրակացությունը։ Հետևաբար ես այսօր պիտի խոսեմ հատկապես նրանից, ինչ որ վերջին շրջանում ուզել է հասարակությանը, եւ ես չմտնեի էլ երեք այդ Facebook եւ չկարողանայի տեսնել այն հոդվածներն ու ամեն դեպքում հաճախ առողջ թվացող մտածողություն կրող մարդկանց կարծիքների չաչատերը, որոնք չգիտեմ հակաքրիստոնեական կոչել են մեղմ։ Եվ վերջին շրջանում, երբ ես չգիտեմ ինչպես այդ խումբը կոչվում, երբ տարբեր սեռական կողմնորոշում ունեցող մարդկանց միավորումները փորձում են ներկայանալ իբրև մարդու իրավունքների վերաձայնողներ, բարձրաձայնողներ, որի մեծագույն այսպես նաև արձագանքով եղավ բրիտանական դեսպանատունը, իր դրոշը փոխելով, ինչը կարծում եմ երբեք Բուքինգեմյան պալատում չի անում։ Հետևաբար հայկական միջավայրում սա անելով հստակ նույն այլ քարոզության եւ այլ դիմագից ցույց տալու արտահայտություն։ Եվ բնականաբար այն երկրները, ովքեր իրենք հավակնում են նաև քրիստոնյա մեծ մասը գոնե իր քաղաքացիների քրիստոնյա կոչվելու, չեն կարող Քրիստոսին հակառակ քայլել եւ քրիստոնյա կոչել։ Հետաբար ես կարծում եմ, որ այնպես ինչպես հաճախ մեր պետության այս կամ այն մարդը, դեմքը, պաշտոնակատարը կարող է որոշ տեղերում բան խոսել, որոշ տեղերում դիմագիծը իր այլ կերպ ցույց տալ, որը չի կարող արտահայտել ամբողջ պետության ժողովրդի կարծիքը, նույնպես ես կարծում եմ, ուզում եմ հավատալ, որ այս կամ այն դիվանագիտական ծառայության, այս կամ այն, չգիտեմ, պաշտոնյայի հա դիրքորոշումը դեռ ամբողջ ժողովրդի դիրքորոշում չէ։ Ինչի արտահայտությունն է լինում, բարեփոխումները, հեղափոխությունները, նոր օրենսդրությունները, հաճախ ներքին բողոքները, ցույցերը, որպեսզի փոխվեն այսպիսի բաները։ Այո, այսօր եկեղեցու բեմից ես քաղաքականությունից պիտի խոսեմ, բայց հոգևոր ակնոցներով։ Ցույց տալու համար, որ աշխարհում ոչինչ չի փոխվել, որովհետև Հիսուս Քրիստոսի ձևով երբեք չի փոխվում։ Ըստ մեր հավատամքի, որ ասում ենք, Հիսուս Քրիստոս երեկ եւ այսօր նույնն է հավիտյան։ Քրիստոսի սկզբունքներն էլ երբեք չեն փոխվում։ Եվ հետևաբար քրիստոնեան որպես այդպիսին իր ներքին ապրելակերպով, հավատամքով երբեք չի փոխվում։ Փոխվում է արտաքին աշխարհը։ Փոխվում է, հա, չգիտեմ, հզգեստը, փոխվում է գիտատեխնիկական իր առաջընթացի արդյունքում, թերևս իր տեղափոխման միջոցները, չգիտեմ, հաղորդակցման միջոցները, շատ բաներ, բայց ներքուստ մարդը նույնն է միշտ։ Այն իմաստով, որ ինչ է հիմա չենք նախանձում իրար, չարը չենք կամենում, չենք սիրում իրար, հավատարմության եւ դավաճանության օրինակներ չունենք հիմա, անznազողության, ինքնազողության մեծ օրինակներ չունենք, նույնքեր ուրիշների հաշվին երջանկանալու, հա, եթե դա երջանկանալը, հա, ուրիշների հաշվին ինչ որ կերպ, հա, իրենը, իր եսը փառաբանելու, այս բոլոր միթե երևույթները հիմա չկան, դա միայն, հա, մեզանից առաջ եղած սերունդների մեջ են։ Հետևաբար քաղաքակրթության հետ կապված կարևոր դիտարկում կա, որը Սուրբ Գրքի պետք է անել։ Քաղաքակրթություն բառը գալիս է քաղաք բառից։ Եվ խորքում նայեք բոլոր
հոգևոր ընկալումները դրանք տարբեր բաներ են, նայեք, մշակույթ բառից բխող, որի հիմքը կուլտուրան, կուլտ պաշտամունք։ Մշակույթը ծնվում է հոգևոր ապրումից, եւ դրանք տարբեր բաներ են։ Տարբեր բան է մշակույթը, տարբեր բան է քաղաքակրթությունը։ Չքաղաքակրթված լիքը ցեղեր կան, որոնք բավական լուրջ մշակույթ ունեն։ Եվ լիքը քաղաքակրթված ազգեր կան, որոնք որպես այդպեսին մշակույթ հոգևոր ապրումից բխող չունեն։ Եվ սրանք տարբեր բաներ լինելով երբեք չպիտի նույնացվեն։ Հետոբար հոգևոր կյանքը իր ձևի մեջ մշակույթ ծնող կյանք է, որտեվ այդ մշակույթը իր ձևից ծնվում է իր ձևով։ Աստծո հետ մեր հարաբերության հիացմունքից, մեր սիրուց, ուրիշների համար մտածողությունից, այն ինչ որ Քրիստոս է մեզ տալիս։ Հետոբար երբ մենք խոսում ենք մարդուց, պետք է նախ եւ առաջ դիտարկենք մարդուն իբրև աստվածակենտրոն կառույց, որի համար ստեղծվեց ամեն բան։ Չէ՞, տեսեք, մարդու համար ստեղծվեց դրախտը։ Եվ դրա համար Քրիստոս, երբ գալիս է, հստակ մարդու համար է գալիս զոհաբերություն։ Ոչ թե մրջյունի, ոչ թե շան, ոչ թե չգիտեմ այլ, այն ինչ որ ում իրավունքը կարող ենք, այո, ասենք պաշտպանել, բայց երբեք ոչ մարդու իրավունքի ոտնահարման հաշվին։ Շներներ են, այո, Աստծո ստեղծած կենդանիներ։ Անգամ Աստված, երբ Հովնանին ուղարկեց Նինվեն քարոզելու, ասում է ընդ հստակ, այսքան մարդ է ապրում, եւ չհաշված ինչքան կենդանիներ։ Հստակ Աստված խնամք է տալիս նաեւ իր արարչության նկատմամբ, բայց արարչության թագն ու պսակը մարդն է։ Եվ Քրիստոս իզուր չէ, որ այն մարդկանց, ովքեր իրենց տեսնող, ովքեր իրենց տեսնող էին հայտարարում, ինչպիսիք էին փարիսեցիները, օրենսգետները, սադուկեցիները, որոնց խմորից զգուշանալու կոչ արեց Քրիստոս իր առաքյալներին, նրանք հավակնում էին կոչվել տեսնողներ, որ մենք տեսնում ենք ամեն ինչ մեր վերահսկողության տակ է, մենք ճիշտ ենք առաջնորդում։ Եվ Քրիստոսի գալը իր ձևի մեջ եղավ մեծագույն քննադատությունը եւ հեղափոխությունը կարծրացած այդպիսի սխալ մոտեցման, որ երբ մարդը հայտարարում էր, որ ես տեսնում եմ, բայց իր արարքները չտեսնողի էին։ Եվ դրա համար Քրիստոս ասում է. Դատաստանի համար եկա այս աշխարհ, որպեսզի ովքեր չեն տեսնում, տեսնեն, եւ ովքեր տեսնում են, կուրանան։ Եվ հետեւաբար մենք այսօր, այո, ինչքան էլ թվա, դե ինչքան կարևոր է սա այսօր բեմից խոսելու, ես ասեմ, կարևորագույններից է, որտեղ մեր հոգու փրկությանը վերաբերող հարցերից եկեղեցին այլ կարևոր ասերիք չունի, եթե ոչ մարդու հոգու փրկությունը, որտեղ այստեղ այն տապանն է, որտեղ հավաքվում են նրանք, ովքեր ուզում են այդ փոթորկից, հա, մեղքի ջրեղից փրկվել։ Եվ ի վերջո մենք պիտի խոսենք Աստծո սիրո արարչության մասին, որտեղ մենք հստակ տեսնում ենք, որ այդ արարչությունը խեղաթյուրվում է մարդու միջոցով։ Եվ քաղաքակրթության բառի հետ կապված հետաքրքիր մի դիտարկում կա, որ առաջին քաղաքը իզուր չէր, որ կառուցեց Ադամի ժամանակ, Ադամի սերունդ, Ադամն ինքը։ Եվ իզուր չէ, որ այդ քաղաքակրթությունը կործանվեց իրենով, ցույց տալով, որ այո, այդ քաղաքակրթությունն այլևս չէր կարող շարունակել։ Եվ այն, որ Կայինի սերունդը, հսկաների սերունդը, այն իրենց Աստված երևակայողների սերունդը ջնջվեց ջրեղեղով, սա արտահայտությունն էր նաև Աստծո խնամքի այն մարդկության նկատմամբ, որը պիտի գար դրանից հետո, որպեսզի զերծ լիներ դրանից։ Այնպես, ինչպես որ լուրջ մեծ վարակից հետո, դա չգիտեմ, տիֆն է, հա, հազարումի այդպես լինում են, չէ, որ տանում են ամբողջ իրերն են վառում ամեն ինչ, որ դրանից ոչինչ չմնա, որպեսզի մարդկանց չվարակի։ Եվ հիմա ջրեղեղ եղավ այդ լվացող միջոց։ Այո, շատերի համար սա ընդհանրը խորհրդավանություն է, ջրեղեղ չի եղել, ով է ասում։ Ամեն ինչ սիմվոլիկ է, այսպես, սիմվոլիկ են անգամ Ադամն ու Եվան, սիմվոլիկ կարող են դիտարկվել անգամ Քրիստոս եւ իր խաչելությունը, բայց մենք հստակ ենք դիտարկում, որ Սուրբ գիրքը, լինելով պատմական վկայությունների աղբյուր, այո, նաև խորհրդավանության բնակավայրություն։ Եվ այսօր, երբ Հայաստանում, հատկապես արևմտյան աշխարհի նման քարոզարշավային նոր ալիք է բարձրանում, կարծում եմ, որ մենք իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իբրև այ եկեղեցու զավակներ, պետք է մեր կարծիքը հստակ արտահայտենք, ասելով, որ ոչ թե մենք, այլ Աստվածը, որ իր ավետարանով հստակ հայտարարում է, որ նման մարդիկ, ովքեր հաճույքի պաշտամունքով են գրում եւ մարմինն ավելի են դասում, քան հոգին, որոնց համար հաճույքի գովազդը շատ ավելի կարևոր եւ նույն այդ սեռական փոքրամասնությունների մեծ մասը, սա քարոզում իբրև նորմալ, մենք ասում ենք, որ ներողություն, մենք հավատում ենք ավելի Աստծո խոսքին։
Մենք ավելի, այո, վստահում ենք Պողոս Արաքյալի խոսքին, որ ասում է. Նման մարդիկ երկնքի արքայություն չեն մտնում։ Մենք չենք դա որոշելու։ Եվ մենք այդ մարդկանց նկատմամբ ատելություն չունենք։ Պիտի հստակ արարքը բաժանենք, հա, Ադանողից։ Աստված ատում է մեղքը, ոչ թե մեղավորին։ Հետևաբար մենք դատապարտում ենք, այո, համասեռամոլությունը։ Դատապարտում ենք բոլոր տեսակի սեռական շեղումները։ Դրանք չդիտելով որպես մարդուն հատուկ բան, այլ որպես, այո, շեղվածության և հիվանդության տեսակներ։ Եվ այնպես, ինչպես որ այստեղ կարող է գողը, ավազակը, ստախոսը, շնացողը, պորնիկը, չգիտեմ, պիղծ մեկը գալ, մենք, այո, իրեն հաղորդություն կտանք, երբ ինքը որոշի այլևս, նույն կյանքը չշարունակել ապրել։ Երբ ինքը զղջում ապրի, այնպես, ինչպես Քրիստոս հստակ ասեց, գնայվ այսուհետև մի մեղանչիր։ Հետևաբար հարցը այն, որ այդպիսի մարդկանց եկեղեցին հաղորդություն տալիս է, հստակ ասեմ, եկեղեցին Քրիստոսի տաճարն է, որտեղ Քրիստոս բոլորին ասեց, եկեք ինձ մոտ, բոլոր հոգնաբեկներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ։ Բոլոր մեղավորներին եկավ կանչելու, որոնց գլուխը ես եմ այդ մեղավորը։ Այնպես չի, որ ես բարձունքից եմ խոսում, իբրև Սրբության այսպես, հա, կրող։ Մենք բոլորս ենք կոչված Սրբության, բայց բոլորս էլ գիտակցում ենք, որ մեր ներսում զանազան մտքի, խոսքի, գործի, մարմնի մեղքեր կան։ Եվ երբ որևէ մեկը գալիս է և ասում է, սա ճիշտ է, սրանով ես շարունակելու եմ ապրել, եւ պիտի քարոզեմ, եւ դուք պարտավոր եք հաղորդություն տալ, ես հայտարարում եմ հիմա, որ որևէ մեկ նման մարդու դա կլինի գող, ավազակ, շնացող, ստախոս, գոռոզ, չգիտեմ, ագահ, համասեռամոլ, թե մեկ ուրիշ մարդ, ես նման մարդու հաղորդություն չեմ տալիս, որովհետև այո, ես հոգ եմ տանում, որպեսզի այդ մարդը չհաստատվի այն սխալ ճանապարհի վրա, որը կարծում է, թե ճիշտ է ըստ ուրիշների քարոզության, որտեղ Աստված ինձ և իրեն ավելի լավ գիտի, որտեղ ինքն է մեզ ստեղծել։ Եվ այնպես, ինչպես մենք մեզ ամբողջ կյանքում ճանաչում ենք ու մինչև վերցել դեռ չենք ճանաչում, մեր ամբողջ կյանքը խորքում ինքնաճանաչման նոր ընթացք է, մենք պիտի հստակ դավանությամբ ասենք, այո, ես կամ ընդունում եմ իբրև Աստծուն, իմ Աստված, իբ խոստովանում եմ իբրև Տեր, իբրև իր խոսքը իմ կյանքում, գերագույն սահմանադրություն, և կամ չեմ ընդունում, կիսատ պրատ հավատ չի լինում։ Հետևաբար, այն որ, ես իմացա Տերկյուրեղին, երբ հայտարարել, որ Սոդոմ Գոմորի հետ կապված համեմատությամբ, հա, չի կարող դա լինել Հայաստանում, ես տեսա շատ իրենց առողջ այսպես հայտարարող մտածողներ, մարդիկ, ովքեր իրոք լուրջ հարգանք ունեն, տեսա թե ինչպիսի զանազան կերպով քննադատություններ կային իր անձի, այս դեպքում ոչ թե իր անձի, այլ հոգևորականի, եկեղեցու, Աստվածաշնչի խոսքի նկատմամբ, որովհետև Սոդոմ Գոմորը հստակ բացատրություն է, թե ինչու դա եղավ, և կապ չունի, դա խորհրդանշորեն էր, թե իրականում հարցն այն է, այդ մեղքը դատապարտելի է, թե ոչ։ Ես չեմ ասում մեղավորը, այլ մեղքը։ Եթե մեղքը դատապարտելի է, հրաժարվիր այդ մեղքից, և դու այլևս դատապարտություն չես ունենա քեզ վրա։ Բա Քրիստոս ինչու եկավ։ Եվ հետևաբար կուզենամ, որ մենք հստակ գիտերիք ունենանք, որ Քրիստոս ասում է, որ ով որ դռնով չի մտնում, այլ ուրիշ տեղով է բարձրանում, նա գող է և ավազակ։ Ոչ ոք ձեզ չի ասում նախապես, որ ինչպիսի ծրագրով է եկել, եթե ուզում է հստակ պառակտել, քանդել, այլասերել, որը մեկը գկաք ասի, ես եկեր եմ ձեր ընտանիքը այլասերելու, ոչ։ Եվ հետևաբար ոչ մի թակարդ մկան հետևից չի վազում, այո։ Այնպես պիտի անի, որ մուկը հետևից գա, որ ինքն ընկե այդ թակարդը։ Հետևաբար ժամանակակից մարդու մոդեռն, զարգացած, ավելի առաջադեմ քաղաքակիրթ տեսակը դա իրականության մեջ հոգևոր բարձր արժեքներով մարդն է, որ այո, արվեստից էլ է գիտակցում, երաժշտությունից էլ, մարդկանց այդ շփման մեջ էլ ցիվիլը, և այո, ամեն մի քրիստոնյա պարտավոր է լինել, նաև լավ քաղաքացի, կիրթ քաղաքացի, գրագետ, քաղաքավարի մարդ, բայց ոչ, երբեք պղծությունը կոչել առաջադիմություն, զարգացածություն, զարգացածություն, և հակառակը, Քրիստոսի պատվիրաններին հավատարիմ մնալը, ինչպես սովորաբար հիմա ասում է, դասական արժեքներին հավատարիմ մնալը, դիտարկվել իբրև հետամնացություն, պահպանողական և կոնսերվատիզմ բարերը սկսել, այդ ընկալման, այլևս դիտել, իբրև բարբարոսություն, դուք որ դարում եք մնացել։
Հիսուս Քրիստոսի դարում ենք մենք։ Միշտ մնալու ենք այդ դարում եւ այդ դարը երբեք չի ավարտվել։ Այդ դարը երբեք նորոգվելու պետք չունի այնքանով, որ նորոգվելու պետք ունենք մենք մարդիկս։ Քրիստոս եւ իր եկեղեցին նորոգվելու պետք չունի։ Հետեւաբար այն մարդիկ, ովքեր կարծում են, որ դրսից եկեղեցու մեջ չլինելով կարող են եկեղեցու մասին ռեֆորմիստական պատկերացումներ ունենալ եւ դա պահանջել, նախ ես պիտի պահանջեմ, որպես իրեն գան եկեղեցի, լինեն այս եկեղեցու մեջ, այստեղ իրենց ավանդն ունենան եւ նոր փորձեն եկեղեցին փոխել։ Նոր փորձեն իբրև ընտանիքի անդամ սրտ ցավորեն, սյուց բխած, մեկս մյուսի համար հոգացությամբ ինչ որ բան ա։ Այդ ժամանակ այո, ես էլ իբրև եղբայր կընդունեմ բոլորին։ Եվ հիմա խոսքս կուղեմ բոլորին, հա, եւ հավատացյալներին, եւ անհավատներին, իրենց աթեիստ կոչող շատ մարդկանց, մեթանոսների, իրենց ծառական կողմնորոշումներով դեռևս չկողմնորոշված մարդկանց, չգիտեմ ում որ կուզեք, ես Քրիստոսի խոսքի քարոզում եմ։ Եվ Քրիստոս հստակ ասում է, որ ես եկա կանչելու մեղավորներին, ոչ թե արդարներին, որոնք պետք չունեն, այնպես ինչպես առողջը պետք չունի բժշկի։ Հետևաբար ես եմ առաջին մեղավորը եւ ասում եմ, այո, ինչով կարող եմ իբրև մեղավոր մարդ, որը արդարացման ճանապարհն է փորձում քայլել, օգնել, միշտ պատրաստ եմ։ Իբրև ամեն մի հոգեվորականի նաեւ շարունակող, կերպարի կրող, որ այո, մենք բոլորս Քրիստոսի խոսքի ծառայողներ ենք։ Մենք բոլորս նույն զգեստն ենք կրում եւ հաճախ անունն էլ կարեւոր չէ, որպեսզի ուղղակի մարդու համար կարեւորվի Քրիստոս, որը հարություն է առել մեզ համար, որովհետեւ մենք մեղավոր ենք, որտեղ մենք այդ մեղքի պատճառով պիտի մեռնենք։ Պիտի մեռնենք, եթե չընդունենք Քրիստոսի փրկությունը, իր խաչելությունը, իր հարությունը։ Եվ հետևաբար այո, այս բոլորին ուղղված խոսքս է, որ միանարգեք Քրիստոսի հարությունը, միանարգեք Քրիստոսի խաչելությունը, որովհետև մարդուն անարգելն այլ պատիժ ունի, Աստուն անարգելը այլ պատասխանատվություն է, որտեղ դա նշանակում է, որ լույսն աշխարհ եկավ եւ մենք խավարն ընտրեցինք, բայց հիշենք, խավարը չի կարող նվաճել լույսին։ Եվ հետևաբար Աստված միշտ հոգում է այս աշխարհը, Աստված միշտ խնամք է տանում այն բոլոր մարդկանց, ովքեր կանչում են իր անունը։ Եվ հենց այսօր, երբ մենք պատարագին այստեղից բարձրանում ենք Սաղմոսով, այնտեղ ասում է. «Այն ազգից, որ սուրբ չէ, անօրեն չար մարդուց փրկիր ինձ Տեր»։ Եվ եթե ես իմ ուժերով չեմ կարող փրկվել, ես այո, վստահ եմ, որ Աստված, տեսնելով իմ ջանքը, ինչքանով որ կարող եմ ես դրա դեմ պայքարել, եթե իմ ուժերից վեր է, այո, ես հանձնում եմ իրեն եւ վստահ եմ, որ Աստված իմ հոգն անելու է, իմ հոգսը իր վրա է վերցնելու, ըստ իր Սաղմոսի նաև, որտերն է իմ հովիվը եւ պիտի հովվի, ինձ կհովվի դալար վայրերում, այնտեղ, որտեղ իր արոտավայրն է, եկեղեցին իր արոտավայրն է։ Եվ այսօր կուզենամ, որպեսզի ցանկացած նման արշավների դեմ ոչ թե մենք ներփակ վիճակ ունենանք, թե ինչ ուզում են թող խոսեն, այլ հստակ արտահայտենք որպես քրիստոնյա մեր դիրքորոշումը, սա վկայություն է, այնպես ինչպես հստակ առաքյալներն էլ վկայեցին, որ Քրիստոս հարություն է առել, անգամ մահվամբ դրա համար վճարելով, մինչև աշխարհի ծայր քայլելով, ավելի պիղծ երկրներ այցելելով, եւ այդ երկրներն իբրև սրբող մարդիկ, իբրև մաքրող մարդիկ, իբրև լույսը փոխանցող մարդիկ եղան ու ասացին. Քրիստոս արիավի մեր Ձեզ եւ մեզ մեծ ավետիս։